Ադրբեջանցիները միշտ ատելություն են տարածել ամբողջ հայ ժողովրդի նկատմամբ, արցախահայության նկատմամբ առանձնահատուկ, անվանել են անջատողականներ, տեռորիստներ եւ այլն։ Այսօր Հայաստանի իշխանությունները նույն կերպ ատելություն են տարածում արցախցիների նկատմամբ, ինչպես ադրբեջանցիները։ Ասում են՝ փախել եք, չեք կռվել, մեր հարկերը կերել եք, թալանել եք եւ այլն։ Խաչատուր Սուքիասյանի ասածը, թե 44-օրյա պատերազմի ժամանակ արցախցիների մեծ մասը չի կռվել, մի մասը ինադու սաբոտաժ է արել, մի մասը ինադու տվյալներ է տվել, նպատակ ունի ատելություն մտցնելու։ ՔՊԱ-ականներից հաճախ ենք լսում տարածված թեզը, իրենց տարածածը, թե արցախցիները փախել են, կռվել են հայաստանցիները։ Նախ Արցախը մեր բոլորի հայրենիքն է։ Արցախցի թե հայաստանցի մեկ են։ Բայց եթե բաժանում եք անում, ասեմ, որ Արցախում Հայաստանից որևէ մեկը կռվելով, կռվել է հենց Հայաստանի համար, որովհետև Արցախը հանձնելով թշնամին մտնելու էր Հայաստան, ինչպես որ եղավ։ Հայաստանցիները կռվում էին, որ թուրքը Ջերմուկ չմտնի, Վարդենիս չմտնի, Գորիս չմտնի, տեղ չմտնի։ Մտավ։ Նիկոլը հանձնեց Արցախը, թշնամին մտավ Հայաստան։ Ատելության հրահրումը ՔՊԱ-ականների լրատվամիջոցներում, ՔՊԱ-ական պատգամավորների ելույթներում դա նույն ադրբեջանա-թուրքական գիծն է։